Եթե YouTube-ում մեկը կա, որ ճիշտ ճանապարհով առաջ գնալ գիտի, ուրեմն նա չպիտի աջ ու ձախ նայի ու իր դժվար առաջ գնացող ճանապարհով պիտի ամեն դժվար ճանապարհ հարթի։ Միայնակ առաջ գնացող ճանապարհին եղած խնդիրը չպիտի ուրիշի վրա բարդի։ Ուրիշի վրա խնդիրները բարդելով լիքը վտանգավոր առաջ գնացող ճանապարհներ ա եղել ու դրա մասին գիտեն մարդիկ։ Ընկերական նամակները շատերի համար դառել է խաղական, որ օգտագործում են այդ ընկերական նամակները, բայց հետո դարձնում են բողոքական։ Հիմա շատերի մոտ գողացված ընկերական նամակն ա, որ նրանց կեղծ ընկերական նամակներից հետո էլ YouTube-ում ծնկաչոք ժամանակն ա։ YouTube-ում հելեք ոտքի, անհասկացողներ, մի տարածեք ձեր անունը։ Չէ՞ որ ձեզնից վատ ա ապրում հիմա ասենք Անտոնը։ Անտոնն էլ որ հիմա ձեռք ունի, ոտք ունի ու աշխատում ա որ հաց ուտի ու միայնակ իրա խնդիրները լուծի։ Ոչ ձեր ընկերական նամակները, ոչ էլ ձեր ամիսներով էջում մնալը։ Ամեն մեկդ որպես հանդիսատես ունեք ձեր բեմը։ Բեմ եք հելնում ձեր ընկերական ներկայացմանը ու ձեր սցենարը դուր չի գալիս։ Ու ձեր իրական դեմքն էլ քիչ-քիչ ջրի առաջ ա դուրս գալիս։ Ոչինչ դեռ չի փոխվել YouTube-ի կյանքում։ Տարբեր էջերում կեղծ ընկերական նամակներ ա գրվում։ Ընկերական նամակները հիմա ազատագրված ա, թե գրավյալ բանտում ա, որ բութ ա ձևանում ամեն ընկերական կյանքում։ YouTube-ում մեր հասկացող պայքարներով բարգավաճում ենք, հա, բարգավաճում։ Բայց լիքը անհասկացող ա մեր առաջ գնացող ճանապարհին աճում։ Անծանոթ ձեր ընկերական սերիաներով մեր առաջ ճանապարհին եկած։ Ու արդյոք ձեր սերիաներից ո՞րն ա հորինված։ Վիրավորական նամակներ եք գրում, այն էլ ազգային։ Բա այսքան անխիղճ YouTube-ում ձեռք կառնե՞ք հային։ Ձեր անհասկանալի արարքներով մինչև ո՞ւր հասաք։ YouTube-ի կյանքում ձեր անհասկացող քայլերից ինչ ասես տեսանք։ Գոնե հասկացեք, ձեր առաջ գնացող ճանապարհը ինչպես այսպես կյանքով առաջ կընթանա։ Որ ձեզ բարի կյանք պետք չի, պետք ա սատանա։ Որ շատերի ճակատին գրված ա, սա դժոխքն ա։ Հիշեք կարևորը, թե ինչներիս ա պետք մեր անվախությունը, որ միշտ առաջ տանենք մեր անվտանգ ճանապարհի ուղղությունը, ոչ թե շատերի նման ասենք մեր հաջողությունը։ Հազիվ ենք հասցնում YouTube-ում փոստ տեղադրենք։ Դուք էլ ձեր պարապ ժամանակով հելել եք մեր դեմ։ Շատերի էջի առաջ գնացող ճանապարհը քանդում եք YouTube-ից։ Ու կասեմ, որ ամոթ ա ամոթ, չեք զզվում ձեզնից։ Բոլորս էլ մարդ ենք ու պետք ա ունենանք հարգանք։ Բայց ցավոք շատը եղել ա դավաճանություն։ Ձեր էջերով մեր առաջ գնացող ճանապարհի առաջ նման եք հոտի։ Դրա համար եմ ասում, առաջ գնացող ճանապարհին պետք ա լինենք միշտ ուշադիր, թե չէ ձեր նման գայլը կարա մեզ հոշոտի։